Մայիսի 8-ին հայկական զինված ուժերի պատմության մեջ առաջին անգամ կրտսեր սերժանտին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի կողմից հետմահու շնորհվեց Արցախի հերոսի կոչում։ Հերոս կրտսեր սերժանտը 19-ամյա ժամկետային զինծառայող Ռոբերտ Աբաջյանն էր, կամ ինչպես նրան իրենց բակում էին ճանաչում, մանումենցի Կյաժը։ Կրտսեր սերժանտը ապրիլի 2-ին իր կյանքի վերջին րոպեներին խոսել է գումարտակի հրամանատարի հետ։ Բոլորը զոհվել են, մնացել եմ ես ու իմ միակ նռնակը։ Իրավիճակը ներկայացրել է Ռոբերտը, ապա այդ նույն նռնակով պայթեցրել է իրեն ու թշնամու մոտ 1 տասնյակ զինվորներին։ Հրամանատարը Ռոբերտի հորը պատմել է, որ նրա վերջին խնդրանք պահանջի եղել է այդ մարտական դիրքը ոչ մի դեպքում չհանձնել թշնամուն։ Ապրիլի 1-ին զանգեց պապայի ծննդյան օրը, շնորհավորեց։ Սից բարձրանում պոստեր, քնում 20 եմ։ Սիցին կոստված հետըտ բոլես։ Սվել չեմ կոստացել։ Մենտեղ ինքը պտի առաջինը լիներ, ինքը պտի աներ, ինքը պտի հասներ։ Այդ օրերին, որ մենք սպասում էինք, որ լուր ունենայինք, ասում էինք կարող է փախել է, ինչ-որտեղ ես ինքս ինձ մխիթարում էի, կարող է փախել է, բայց իրան իմանալով իր բնավորությունը ես գիտեի, որ ինքը կենտրոնում է լինել, հնարավոր չի, ինքը փախնող չէր։ Ընկեր Բարից բուն իմաստով ընկեր, ինքը իմ տղան էր, բայց ընկերս էր, իմ ընկերների հետ ընկեր, իմ հետ ընկեր, մի բառ ընկեր, ոչ կարելի է հոլովել, ոչ շոշափել, ոչ էլ ես շրանս որ կար, անկապարտեզի դաստիրակչում կնոջս կանչել է, ասել է իրա պապան վարված է, ասել է հա, ինչ ա եղել, ասել է զգուշ եղեք երեխուց, երեխեն սենց բաներ ասում, ուզում է գնա վառվի, որ իրա պապային նմանվի, հետ իմ անգապարտեզում։ Նա այդ քայլին դիմել է զուտ իր խառնվածքի, իր այդ ամբողջ իր էության շնորհիվ, որովհետև ինքը երբեք չի սիրել խոսքի տակ մնալ, թեկուզ գործը անելուց, վերջացնել գործը, որ իր վրա խոսակցություն չկա, այս ամբողջը նրա մեջ մտած էր եւ ինքը այդ բոլորը կշռելով, կշռադադելով երևի եկել էր այն եզրակացության, որ սա երևի միակ ճիշտ վարիանտն էր այդ քայլին դիմելը։ Վերջերս շատ մայրս էր ասում զանգում էր, մայրս, ինչ կա ոնց ես։ Գալիս էր ասում էր, հո դպրոցում նեղացնող չկա, ասում եմ չէ, կյաժով պետք է նեղացնի, նայում էր աշկերիս ինձ իրան, հələ ճիշտն ասա, ասում եմ ճիշտ եմ ասում, ասում եմ չէ, բայց ես վսյոտիքի մի հատ կան ֆռամ, գալիս էր, կանգնում էր տարբեր ավտոներով ու նայում էր ես ում հետ եմ խոսում, ում հետ եմ դպրոցից դուրս գալիս, ոնց եմ գնում տուն, մի օր ասեց, նենց բան չանես, որ ես ամաչեմ դրա համար, էդի ես կհիշեմ մինչև կյանքիս վերջ, չգիտեմ, շատ ուշադիր էր, շատ, րոպեն մեկ զանգեր, ուր հասար տուն, ես արեցիր, են արեցիր, սաղ գիտեին, որ ես կյաժի քուրն եմ։
իր մասին հիշում եմ իր այդ ուշադրությունը, որ շատ ուշադիր էր, երբեք չէր թողնի, որ ինչ-որ մեկը մեզ նեղացնի, միշտ ինքան մեր ընենց, որ մեր սրտով լինի, իր կատակները, իր ուրախ շատ դրական էր ինքը։ Ուզում էր սովորեր, ավարտեր, աշխատեր, տեխնիկ, ստոմատոլոգ, բոլորի ատամները ուզում էր սարքեր։ Հիմիկվանից ասում էր, իմ մոտ ես չէ գալու, պապին ասում էր, խելոքնա թե չէ ատամները չեմ սարքի, ավտո շատ էր սիրում քշել։ Եկավ 10,000 կիլոմետր քշեց, հարցրեցի բալես կշտացար, ասես չէ։ Բանուն ես ասելու, ադբո եմ տալի, բանուն ես ասելու, բաբշե, տարիքը տասը։ Բասմս 21 է։ Ում ամար բաս։ Ես ու վերան խոսել նսեն։ Եզանից։ Նենուլից։ Նանուլից։ Իրանից։ Պինդ կգրկե ու չէի թողի, որ գնար։ Չէի թողի, որ գնար էլ։ Տեսնի, կոնե մի անգամ տեսնի։ Նոր արթնացել եմ առավոտյան, կարոտից խելակ առնում եմ։ Չեմ ես կոն կարոտում ես երեխուն, բացել եմ նկարները նայում եմ, անկախ ինձանից լացում էի, կարոտից։ Զնացի կարոտում, պարտանում եմ, բոլորը չեմ, որ կարան սենց աղբեր ունենան, ինք իր արարքով ապացուցեց, որ ինքը հերոս է, Աբաջանների հերոսը, բոլորի հերոսը։ Էլ չեմ կարող քեզ հաղթել, իմ քաջ զավակ թաղեմ, քո հայացքում ածիլներ, ու շուրթերիդ երկը մեր, քեզ չեմ կարող Կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանի ընկերները հերոսի հորը ուղարկել են ադրբեջանցի ուսադիրները, որը տեղ է գտել հերոսի դռան շեմին, ընտանիքի ու հարազատների ոտքի տակ։